Սիրելի սովորողներ, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում թումանյանական օրեր են։ Թումանյանական օրերի շրջանակներում մենք կարդում ենք թումանյանական ստեղծագործություններ, սովորում ենք Թումանյանի ոտանավորներից, եւ ես այսօր ձեզ կհարցնեմ, թե ով էր Հովհաննես Թումանյանը։ Եվա, ով էր Թումանյանը։ Գրող, բանաստեղծ։ Այո։ Ռաֆայել, որտեղ է ծնվել Հովհաննես Թումանյանը։ Լոռվա Դսեղ գյուղում։ Մեծացել է չխնայ բնության մեջ։ Հեքիաթների կախարդիչ աշխարհում։ Խաղում էին ինչքան ասես։ Հացի տաշտից մի կտոր հաց էր վերցնում, պանիրի կարասից մի կտոր պանիր էր վերցնում ու գնում էին խաղալու։ Թումանյանը շատ էր սիրում ծնողներին։ Մեծ բախտ է լավ ծնողներ ունենալը։ Մանավանդ լավ մայր։ Մայրը արտաքինով շատ սիրուն էր։ Ամենաբարձր սարերում, ծաղկոտ տեղերում է պահել Թումանյանին, կանաչներում, աղբյուրների մոտ։ Հայրը բալի մարդ էր։ Հովհաննես Թումանյանին գրել, կարդալ սովորացրել է հայրը, հոր եղբայրը։ Այո։ Ամենամեծ բանը, որ ես ունեի իմ կյանքում, հայրս է եղել։ Երեխաներ, ի՞նչ ստեղծագործություններ է գրել Հովհաննես Թումանյանը։ Շունն ու կատուն, շուպլիկ ոսկանը, ոչ հատ աղվեսը, Հուլիկը։ Այո։